Երգչուհի Սոֆի Մխիանը հրապարակել է կադրեր Էրիկի և Սվետլանայի պսակադրության արարողությունից։ Ավելի վաղ Սթարլյուզն արդեն տեղեկացրել էր, որ այսօր երգիչ Էրիկի հարսանիքն է։ Համացանցում հայտնվել են առաջին կադրերը, որոնցում երևում է, թե ինչ կերպարով է հանդես եկել երգչի սիրելին՝ Սվետլանան։ Էրիկն էլ լուսանկարեր հրապարակել։ Հրապարակված բոլոր կադրերում երևում է զույգի երջանկությունը, հոլովակներն ու լուսանկարները առանց մեկնաբանության։